Ամուսնալուծությունից հետո Ալեքսանդր Բաբասյանին մի քանի սիրավեպ արդեն վերագրվել է, սակայն դրանց մասին դերասանը որևէ մեկնաբանություն չի արել։ Փոխարենը երբեմն ակնարկում է, որ իր կյանքում նոր սեր ամեն դեպքում կա։ Երեք Ալեքսանդրը լուսանկար է հրապարակել, որտեղ միայնակ չէ, նկարում ոտքեր են երևում, այն դերասանը գեղեցիկ երգի ուղեկցությամբ է տեղադրել։ Ներկայացնում ենք նրա հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։